Ես Հրանտ Թադեոսյանն եմ, գեղանկարիչ, երբեմն Թատոս են ասում։ Ծնվել եմ Արտիկի շրջանի Արևշատ գյուղում։ Դեռ մանկուց ես կորցրել եմ ծնողներիս, հայրս հայրենական պատերազմում զոհվել է, այնուհետև սև թուղթ է ստացել մայրս և մահացել է։ Որից հետո մանկատանը արդեն դպրոց եմ հաճախել, այդ սերը մեջս կար նկարելու և փորձում էի մատիտով, իհարկե դժվար էր, ճարվում էին ժամանակ։ Եկա ընդունվեցի գեղարվեստի ուսումնարան Թերլեմեզյանի անվան, ընդամենը 3 ամիս էի սովորել, ինձ կանչեցին սովետական բանակ։ Կարողացա դրսևորել այնպես, որ ինձ արդեն տալիս էին, նկարներ էի կատարում մեծ զինվորական ծուրամասի համար և այլ գրառումներ, թողում էին ինձ, որոշ արտոնություն էին տվել։ Հետո վերադարձա, դիմեցի ինստիտուտ ընդունվելու համար, սկսեցինք աշխատել, շատ լավ խումբ էր, ուսումնառության հետ ընթացքում այդ 5 տարին, շատ աշխատել եմ իսկապես, շատ էի տանում ցուցահանդես ես իմ նկարներից, որոշ թեկություն, որոնց սոցրեալիզմից մի քիչ աղավաղված ձևեր մոտեցումը, կարծես թե չէր ընկալվում, չէր ընդունվում, 68 թվականից մինչև 88 թվականը ոչինչ չեմ արել, զբաղվում էի դասախոսությամբ։ Շատ լավ ընկերներ ունեի, որոնք հավատում էին ինձ և ասիմ, որ պետք է սկսես, արդեն նոր մոտեցում կա, եվրոպական նկարչություն կա, համաշխարհային արվեստը արդեն ընկալելի, տեսանելի էր, սկսեցի ակտիվ աշխատել և հասավ այն բանի, որ 1 տարվա մեջ, 1991 թվականին մոտ 385 աշխատանք եմ կատարել։ Փառք Աստծո, այսօր բավականին ակտիվ եմ, առավոտյան արթնանում եմ, եթե բախտս բերում է, որ արևոտ է լինում, մի կողմի վրա գնում եմ մեքենայով, կանգնում, բնության մեջ աշխատում եմ։ Դա հրաշալի բան է, երբ որ մենակ բնության հետ ես, օդի բուրմունքը, հատկապես Քառնան այդ զարթոնքի, ծաղկունքի ժամանակ, այդ հոտը էությանդ մեջ մտնում է, նստում ես և այդ երկխոսությունը բնության հետ կարծես թե կատարվում է, համարյա բոլոր ուղություններով, ոճային առումներով աշխատել եմ։ Նկարչությունը ինքը այնքան զուսպ, այնքան հոգուց բխող ճշմարտություն է, որ դա մեջդ պետք է լինի, որից հետո ինչ ուղղությամբ էլ անդրադառնաս այդ սպիտակ կտավի առաջ, որ կանգնում ես, սկսվում է շարունակությունը գնալ։ Ունեմ հորինվածքային աբստրակտ աշխատանքներ, նաև բնապատկերներ շատ։ Ծաղիկները մեկ տեսար կվերցնեմ, կգամ ու կսկսեմ աշխատել, սիրում եմ ծաղիկի թարմությունը, այդ նրբությունը, ծաղիկը պետք է, այսինց ծաղիկի հոտը, այս բուրմունքը զգացվի նկարը նայելից, ասելիկը, խոսելիկը պետք է համահունչ լինի, ազգային լինի, քո շնչառությունը պետք է այնտեղ զգացվի։ Ինսուն մեկ թվականից սկսած ամեն տարի ես մի ցուցահանդես արել եմ։ Շատ երկրներում եմ ես ցուցադրվել, երբ որ մարդը նկարին նայում ու ժպտում է, զգում ես, որ նկարը դուր է եկել է։ Ամենամեծ պարգևը նա է, երբ որ արածը գնահատվում է, արժևորվում է։ Սիրեք և սիրով նայեք նկարներին, և ամեն ինչ այդ օրը կլինի աստվածային պարգև։